Բարև ձեզ, ես Սեյրանն եմ, Տեղ գյուղից, սովորում եմ 5-րդ դասարանում։ Scratch ծրագրով պատրաստել եմ վիրտուալ լաբորատորիա բնություն առարկայից։ Գիտե՞ք ինչու բնությունից։ Որովհետև մենք դասի ժամանակ կատարում ենք փորձեր, և դա շատ է ինձ դուր գալիս։ Սա աշխատանքի սկզբնական ֆոնն է։ Փորձ 1, փորձ 2, երկու համապատասխանեցում։ Այստեղ գրած է իմ և լաբորատորիայի մասին տեղեկություն, ձայնի կոճակ և հարցերի փուլ, որը պետք է պատասխանել շատ արագ։ Սկսենք փորձ 1-ից։ Սա խառնուրդների բաժանման գոլորշիացման եղանակն է։ Կատարելով փորձ կտեսնեք արդյունքը։ Գլխավոր կերպարը հայտնվում է և տեղեկություն է հաղորդում փորձ 1-ի մասին։ Նույնն էլ փորձ երկրորդի մասին։ Այս երկրորդ փորձը խառնուրդների առանձնացման եղանակն է մագնիսի միջոցով։ Կատարելով փորձը կտեսնենք արդյունքը։ Եվ գլխավոր կերպարը հայտնվում է և տեղեկություն է հաղորդում փորձ երկրորդում։ Պետք է համապատասխանեցնել բնության երևույթները։ Եվ նորից պետք է համապատասխանեցնենք իրենց, դասավորեք քիմիական տարրերը իրենց անվանումների դիմաց։ Այ։ Եթե դասավորում եք ճիշտ իրենց տեղերը, նրանք տեղեկություն են հաղորդում և ասում կեցցես։ Հիմա անցանք հարցերի փուլերին։ Եթե մենք սեղմենք սխալ պատասխանը, ապա կտանի մեր սրտերը։ Հիմա ժամանակը գնաց։ Եթե մենք ճիշտ ենք պատասխանում այս փորձը, գալիս է մեկ ուժը։ Համապատասխանությունները անելով, հարցերը պատասխանելով, դու կդառնաս իմ լաբորատորիայի փոքրիկ գիտնականը։ Փորձերը անելով, համապատասխանությունները անելով, հարցերը պատասխանելով, դու կդառնաս իմ ստեղծած վիրտուալ լաբորատորիայի փոքրիկ գիտնականը։